Շնորհակալություն ինձանից առաջ եւ հետո խոսացող խոսնակներին, որովհետեւ ես շատ կարեւորում եմ խոսել առհասարակ եւ իմ մասնագիտական է։ Երեկերական եւ պատրաստվում էի խոսքիս, բեմելիս, այսպես ասած, նկատեցի ինձ, որ ինչ որ գրառումներ եմ փնտրում ու հասկացա, որ փնտրում եմ թե որ թվականն եմ առհասարակ առաջին անգամ առնվել մասնագիտական տեսանկյունից ԼԳԲՏ անձանց հետ աշխատելու մասով։ Թիվը չհիշեցի, գրառումներս չբացեցի, որովհետև ինձ տվեցի մի հատ հոգեբանական կարևոր հարց, կուզես խոսենք այդ մասին սիրանուշ։ Ինչի ես թիվ ման գալիս առհասարակ, որովհետև շատ կարևոր է հիշել, թե դու ինչ առհասարակ զգացիր այդ պահին, երբ որ առաջարկ եկավ ֆինքից, որ ես պետք է վարեմ խումբ անձնային աճի, ԼԳԲՏ անձանց համար նախատեսված, ու ես հիշում եմ, որ այդ պահին շատ ուրախ ասացի, այո, ես համաձայն եմ, ես կարող եմ, ու գնացի տուն, զգացի, որ վախենում եմ, տակնապներ ունեմ, անորոշության զգացում, ինչ-որ պատասխանատվություն եմ վերցրել, որ իմ վրա, որի մասին երբեք նախկինում չեմ մտածել, ու այդ վախերը սրվեցին նաև նրանով, որ մտածեցի, որ գիտելիքներ չունեմ ոլորտում, ավելի սրվեցին նաև նրանով, երբ որ հասկացա, որ նախկինում անձնային աճի խումբ ԼԳԲՏ անձանց մասով չի կատարվել Հայաստանում, հարցուփորձ արեցի իմ դասախոսներին, ու հասա սուպերվիզիայի հասա, վախերս հաղթահարեցի, բայց մնաց մի կարևոր բաց, որը կարծում ցավոք սրտի կրթությունը չէր տվել ինձ։ Ես չգիտեի գիտելիքի վրա հիմնված ու ժամանակակից մասնագիտական գրականության վրա հիմնված գիտելիքներ չունեի ԼԳԲՏ անձանց, համայնքի, կենդրային ինքնության, սեռական կողմնորոշման ու նմանատիպ հարցերի մասին, սեռականության առհասարակ, ու հասկացա, որ այդ աշխատանքը շատ կարևոր է, որ մենք կրթության բացը բացենք որպես մասնակիցներ։ Վերադառնամ անձնային աճի խմբին, որովհետև բացառիկ փորձ էր ինձ համար, կուզենամ շատ կիսվել դրա մասին, իհարկե պահպանելով կոնֆիդենցիալությունը։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը նաև նրա համար, որ ես շատ հաճախ լսում եմ պատմություններ, որոնք անմիջապես այդ մարդն ապրել, ոչ թե հարևանի ամուսնուց կամ կնոջից կամ ինչ-որ մեկից, այլ մարդը պատմում է, թե ինչ փորձառություն է ունեցել, ինչերի միջով է անցել, ու ցավոք սրտի իմ անձնային աճի խմբերում շատ բացասական պատմություններ եմ լսել, բացասական պատմություններ կապված, թե ինչպես է ընտանիքը մերժել, ինչպես են իրեն տանից դուրս հանել, ինչպես է մարդը ինքնասպանության փորձ արել ու մի հատ չէ, մի քանի հատ, ինչպես է դրանից հետո ուզական ծանր վիճակների մեջ հայտնվել, ու ես հասկացա, որ շատ մեծ ազդեցություն ունի հասարակությունը բոլորիս նկատմամբ իհարկե, բայց հատկապես ԼԳԲՏ անձանց նկատմամբ, ու թե ինչքան այդ բացասական վերաբերմունքը կարող մարդկանց ուզական վիճակի վրա ազդել։ Ես այդ պատմությունները անմիջապես եմ լսել, ու այդ պատմությունը անմիջական ազդեցություն պիտի ունենար ինձ վրա։ Վախս ինչ որ մասով հաղթարվեցին, որովհետև նաև վախն է, թե որ հանդիպմանը պիտի խոսանք սեռական կողմնորոշման ու կենդերային ինքնության մասով, ու եթե առաջին իսկ հանդիպումը ինձ թվում է ստացվեց, ես հետո խումբ էլի ունեցա, ինձ կարծում եմ էլ է հաջողված փորձ այն մասով, որ մի քանի փորձ եմ ունեցել աշխատանքային, բայց մինչև հիմա շատ կարևորում եմ ու շատ ընդգծում եմ այն, որ հնարավոր է, որ անձնային աճի խումբը մի քիչ այլ ուղղությամբ լիներ, եթե հասարակության մեր վերաբերմունքը ավելի բարի դրացիական լիներ, ավելի լավ լիներ, երբ որ մեզանից յուրաքանչյուրը պատասխանատվություն վերցներ, որ իր ասած բառը կարող է վնասել, կարող է անմիջապես ֆիզիկական ցավ չտալ, բայց հոգեբանական ազդեցություն ունենալ, որի հետևանքը ցավոք սրտի ոչ ես, ոչ դուք չեն կարող տեսնել, երբեմն նույնիսկ կար ու փորձելով ամփոփել խոսքս, կուզենամ ասեմ, որ իմ ամենօրյա առհասարակ աշխատանքը իհարկե իմ աշխարհայացի վրա չի կարող ազդեցություն չունենալ, բայց նշված վերնշված փորձը եւս շատ մեծ ազդեցություն ունեցավ, ու ես եկա այն գաղափարին, որը հիմա այսօրվա իմ գուցե նաև աշխարհայացի ամենամեծ ու կարևորագույն կետերից մեկն է, դա այն է, որ ես հավատում եմ հավասարության ու հարգանքին, ես հավատում եմ, որ դա հնարավոր է կառուցել, ես հավատում եմ, որ դա կարող ենք անել ես, դու, ես մեկ, են մեկը, որտեղ ես կարծում եմ, որ հասարակությունը իսկապես կարող է հասնել դրան, եթե մեզանից յուրաքանչյուրը տեսնի իր ներդրումը ու կատարի իր ներդրումը։ Շնորհակալություն։